Հայաստանի Սահմանադրության 17 եւ 18-րդ հոդվածները, որոնք վերաբերվում են Հայաստանի առաքելական եկեղեցու կամ ընդհանրապես կրոնի ինստիտուտներին եւ պետության հարաբերություններին, այնտեղ կա երկրորդ կետը 17-րդ հոդվածի, որտեղ պարզ ու կարճ հստակ ասվում է. Հայաստանի Հանրապետությունում եկեղեցին անջատված է պետությունից։ Սա նշանակում է նաև, որ պետությունն էլ է անջատված եկեղեցուց։ Սա այն, ինչ վերաբերում է հարցի իրավական կողմին, որովհետև ինչպես անընդունելի եմ համարում եկեղեցու որոշ գործիչներից միջամտությունը վարչապետի կամ ցանկացած մարդու անձնական կյանք, որը պաշտպանված է նույն սահմանադրությամբ, այնպես էլ ու առավել եւս անընդունելի եմ համարում եւ շատ վտանգավոր պետության, անձինս կառավարության գործադիր իշխանության ղեկավարի ոչ միայն միջամտությունը, այլ շատ ցածր էթիկական տեսակետից բառապաշարով միջամտությունը, եւ դա միանգամյա պոռթկում չէր, դա հետևողական, փաստորեն ծրագրված, նախագծված ինչ-որ մի արշավ է։